Բարև բոլորին, շրջան ձեր է գտնում գործը եւ այսօր մենք նորից Grand Mobile-ում ենք եւ այսօր մենք կանցնենք այս Վեկա մուզիկա եսիմինչ, եսիմինչը։ Իսկ դուք անպայման մի մոռացեք, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ըստ գնաք բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք գնացինք վիդեոյին։ Ուրեմն նոր обновление եղել է Grand Mobile-ում, обновление չէ, բայց տեն իվենտ է, էսի կարելի է տենց ասել։ Ուրեմն այստեղ կա 4 հատ задания, 4 հատ заданияից անում ես, ամեն մեկից մի հատ լավ նվեր է տալի, երրորդից մի հատ ավտո է տալու, բոմբ։ В общем, վերջում սաղ կփորձարկենք, կտեսնենք ինչ ա, իսկ ես ձեզ անպայման կասեմ ձևերը, իսկ դուք մի մոռացեք անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ու որ ամեն ինչ լավ լինի։ Ուրեմն, առաջին հերթին ինչ պետք է անել, պետք է մտնել Վեկա մուզիկ, ահա, եթե դուք Հայաստանից եք խաղում, պետք է մտնեք Play Market-ից обновить տաք, որ բացի, թե չէ չի լինում սովորական, ես գիտեի նենց էր ելնում, բայց չէ, մտան Play Market կար обновить անելու։ Այնպես որ այդտենց կանեք ու հետո կմտնեք Grand Mobile, ձեր ավտոն կվերցեք, որտեղ ստեղ ավտո ամենաարագ ձեր ամենաարագ ավտոներից մեկը կվերցեք, որտեղ ստեղ ավտոն պետք է գալու շատ-շատ։ Ու ռեմկոմպլեկտ, հա, ու իմ մոտ կա այսքան ռեմկոմպլեկտ։ Նայեք, մտնում ենք այս վերևի Վեկա մուզիկան, հետո սեղմում ենք այս սև գույնի отслеживать։ Սեղմում ենք, ինքը այս վերևում նայեք, կազինո է տանում, հիմա պետք է մեկ եթանք այնտեղ, ես արագ եթամ ու կմիանանք։ Օպա, նայեք, նայեք։ Էսի մոտի ամենաարագ ավտոն է, սենց կարելի ասել։ 272-ի տակ է եթում, ես մի հատ BMW ունեմ, դուք երևի վիդեոների մեջ տեսած կլինեք, չգիտեմ։ Տեսած կլինեք թե չէ, բայց իմ կարծիքով ես ցույց էի տվել այդ BMW-ն։ Մենք արդեն հասնում ենք այդ տեղը, որտեղ որ պետք է եթանք։ Всё, հասանք, նայեք։ Օրը մոտոսուսի լագեր եղավ։ Նայեք, հասնում ենք այստեղ ավտոյով, մի րոպե, պետք է ստեղ ոտքով գայինք, թե ոնց։ Отслеживать. Выполнили задание, забрать. Всё, այս առաջին արենք։ Հիմա սեղմում ենք այս երկրորդի վրա ու գնում ենք դեպի կազինոյի դեմը։ Միանգամից կայնենք ավտով եթենք, որտով հետո այնտեղից դուց գնալու ենք, պրինցիպի։ Հա, ու այսօր մեկը մի հատ ավելի լավ բան անելու, էդի կիմանաք վերջում ինչ անելու։ Այս այս դեմն են գալի, այս կարող даже խոդի թողած լինի ավտոն, մեկ անես չի կվերցեն կեթանում ա պետք, արդեն սաղ ունեն էլի ավտո։ Օպա։ Հա, մեկ էլ մի հատ է պետք է եթանք մեծ շանը կերակրենք, իսկ այդ մեծ շունը արդեն կարտայի վրեն ա ցույց տալի, դուք կարաք կարտայի վրա որ ցույց ա տալի, հենց այդտեղ գնաք։ Ինքը տարբեր տեղեր ա, Արզամաս, Յուժնի, բան, Բատերևո, в общем, տենց տեղեր, այնպես տեղեր կարա լինի, որ նայեք, даже տենց կարելի ասել քաղաք չի, նայեք, այս սրտիկի տեղն ա։ Մենք, ես տեղափոխվեմ այնտեղ ու մի րոպե եթում եմ, տեղ չեմ հասնում։ Ժողովուրդ, քիչ ա մնացել հասնենք։ Ու վերջապես հասանք այս շան մոտ, որից որ սկինը մեզ տալու պակարմիտ։ Ու ես ձեզ ասում եի, չէ՞, ռեմկոմպլեկտ պահեք ձեր մոտ։ Այս համար է ասում, լսե ինչ է լավ ավտոյիս վիճակը։ Մի րոպե մի հատ սարքենք ռեմկոմպլեկտով։ Հիմա տեսեք, ստեղ забрать տվեց, վերցնում ենք սկինը, իսկ հաջորդը իմ ամենասիրածն է, որտով սա տալու ա ձեզ ավտոմեքենա, ձրի ավտոմեքենա տալու, դուք պատկերացնում եք ինչ լավ բան է։ Ու ժողովուրդ ջան, էսի, նայեք, էս ավտոյի զադանյան նենց ա, որ միլիարդ հատ տեղ տենց կարելի ասել, ավտոներ կա, բայց ես իրեք հատ տեղ գիտեմ, որտեղ որ դուք եք անեք հենց այդ տեղերը։ Կակրեզը մենք Յուժնի տենց կարանք էս կողով մտնենք Յուժնի, որովհետև Յուժնիում կա հենց այ այս սրա դիմաց կա մի հատ ավտո։ Մենք տենանք ոնց ենք եթում, դուք է այստեղ կգանք, հենց այստեղ կգաք, բայց կոնկրետ չեմ հիշում, բայց հենց դեր եթենք, քարտեզի վրա ցույց կտանք, բայց սենց որ եթամ կլինի։ Լավ է, ժողովուրդ ջան, հեսա ես տենամ ինչ եմ անում, իսկ դուք սպասեք, մինչև, չնայած դուք չեք սպասում, ես եմ սպասում, մինչև հասնեմ, լավ դե։ Կտեսնվենք շատ շուտ։ Ճիշտն ասեմ, հենց այս տրասին առաջին անգամ եմ։ Օպա, էս ինչ տունել մտանք, տունել։ Թունել մտ, ահա, դզեց։ Եկանք Յուժնի, բայց ստեղ մի րոպե ջոգիմ սյանով եթանք կարանք չմտնենք։ Լավ, в общем, ժողովուրդ ջան, հավայ չնկարեմ, հեսա ես գտնեմ տեղը ու միանամ։ Ժողովուրդ ջան, նայեք, հեսա այդ ավտոն, դուք ինչ եք անում, որ ընդամենը գալիս եք, կպնում եք այդ ավտոյին ու ինքը պետքա որ հաշվի, չի հաշվում։ Կարող է մենք չենք սեղմել։ Ացլе, вы успешно начали выполнять задание։ Всё։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք, ես ձեզ հիմա կոնկրետ կասեմ որտեղ է, ավտոս չբխվավ, ու լավ, ոչինչ, կոնկրետ ասեմ որտեղ է։ Էս, в общем, սենց ասեմ, որ հասկանալի լինի, էս շորի խանութի դեմն է, բայց քանի որ տենց դուք կարող եք չգտնեք, էս U-ի կողն է, նայեք, էս U-ի կողը հենց։ Տենց ավելի հեշտ կա, ինձ թվում է, տենց ավելի հեշտ կգտնեք, քան նենց ստեղ խանութներով ման գալ, ստեղ, չնայած ստեղ ոնց որ մի հատ է խանութը իշքանա, բայց լավ։ Իսկ հիմա գնում ենք դեպի երկրորդ ավտոյի մոտ։ Իրեք հատ պետք է անենք, իսկ հեսա կեթանք, ես քարտեզի վրա ցույց կտամ այդ տեղը։ Ուրեմն ես, այսինքն իմացա այս երկրորդ ավտոն գտնվում է Բատիրևոյում, իսկ մենք շարժվում ենք դեպի Բատիրևո, իսկ կոնկրետ որտեղ, հիմա չեմ կարող ցույց տամ, բայց եթանք ընդ ցույց տամ, որտեղ սենց քարտեզով Ռ-ի հենց այստեղ է, նայեք, այս Բատիրևո Ռ, այս Ռ-ի դեմն, այստեղ, մի հատ պաստամատ կա, դրա դեմն է։ Մենք եթանք, ես հասնում տեղ ու կմիանամ։ Լավ, տոս եկամ հագամ ծառին, ընկամ ստեղ։ Արդեն երևի ինչքան ռեմկոմպլեկտում ծախսը, չգիտեմ, սա էս էլ որ մի հատ խփեն, կամ ես խփեմ, ուրեմն ջարդվում է, մեռնի էս ավտոն։ Քանի եկել ենք բենզինի տեղ, մի հատ է բենզին լցեք, արա 25 ռուբլի ա, դզեց։ Ստեղ ավելի է ժանը, նայեք։ Ավելի լավ, հիմա կարամ դեռ ստոպ չտամ վիդեոն կամ բան չանեմ։ Հիմա հասանք այդ տեղը համարյա թե։ Այ, հենա, հենա, տեսնում եք, տեսնում եք, էս ավտոն, հեսա։ Էս էս պաստամատը, նայեք, Grand Mobile։ Էս էլ բանը, ես արդեն կողով անցա, պրինցիպի կպավ, իսկ դուք հիշեք տեղը, կանեք այսպես ցույց տամ։ Հեսա էս կարմիրով նշած Ռ-ի մոտ եկեք, դուք կտեսնեք էս մանուշակագույն ավտոն։ Իսկ մենք տեղափոխվում ենք դեպի երրորդ ավտոյի մոտ։ Դե ինչ, տեղափոխվենք ու կմիանանք։ Եթե ավելի հեշտ եք ուզում գտնեք, կարեք նշեք Արզամաս ստայանկա ու գնաք ընդ։ Եթե այտենց կարեք անեք, իսկ եթե դուք արդեն ճամփեն գիտեք, կարեք չնշեք, գնալ Արզամասի այդ խաչմերուկը, այստեղ։ Նայեք, այս Արզամասի խաչմերուկն է, այս սպիտակ տեղը, այդ խանութի դեմն է։ Այս մի հատ մեզ պետք է ռեմկոմպլեկտ առնել, որտով մի հատ մաքր էս ավտոն։ Ցխված է, սենց ասած, սա լստե ինչքան ռեմկոմպլեկտ եմ ծախսում։ Ես միշտ սենց թողում եմ, միլիարդ հատ մնում է այս բանիս մեջ։ Ստեղ Արզամասի համեմատած, ստեղ 2400 ռուբլի է, Արզամասում 3600 ռուբլի է։ Նո ավելի լավ է ստուց առնենք, как бы ստեղ ենք էլ միանգամից։ Կառնենք ու հիմա տեղափոխվում ենք։ Էս ավտոն ինձ դզել էսի Grand Bingo-ից է, որ ամեն օր զադանյաներս անում ու տալիս է, մոտոցոտով է շատ սիրուն այս տյունինգը ես համար գնահատեք, գույնը սիրուն եմ, գնահատեք։ Մի Bugatti-ն է, որ ընկավ նոր վերևովս քերձվելով անցավ, ուղղակի չնկարեցի, ափսոս, ափսոս, թե չէ շատ սիրուն կադր կլիներ, իսկ մենք արդեն հասանք այդտեղ։ Նայեք, հիմա խաշմերուկում ենք, չէ՞, այդ Արզամասի։ Հիմա նայեք, այս էլեկտրոնիկա էքսպերտ խանութի դիմաց նայեք, այս ավտոն է։ Կանգնում եք դրա, այսինքն խփում եք կամ չգիտեմ, ու տալիս է, իսկ մենք ստացանք այդ ավտոն։ Նայեք, այս վերցնում ենք։ Հիմա մենք կանենք չորրորդ զադանյան, սեղմում ենք, իսկ էսի ամենահեշտ զադանյանն է։ Պետք է ուղղակի էս մեջտեղը էս սպիտակ բանը տեսնում եք, պետք է ուղղակի իրան մեջտեղը դնենք, էսի շատ մեջտեղ չէր, բայց հաշվեց։ Այս մեջտեղը պետք է դնենք 3 անգամ։ Օրա մեջտեղ չէր։ Օպա։ Всё, արդեն տվեց, ու ես շատ ուրախ եմ, որ տվեց սաղ նագրադաները, այսինքն, ոնց ասեմ, նվերները, իսկ հիմա մենք ամեն ինչին հերթով կանցնենք։ Դե ինչ գնացինք վերցնելու այդ նվերները, որը որ տվեց մեզ։ Մեր նվերները, հա, լավ, բասկետբոլի միջին աքսեսուար։ Հիմա վերցնում ենք հերթով այս նվերները ու տեսնենք ինչա, էլ հիմա ժամանակ եկավ տեսնենք ինչքան է ինքը вообще էս Գրանոբելի ռինկում, ուրեմն նայեք, 3 հատ բան ա տվել, էս երեքը։ Առաջինը քելեք ստուգենք բասկետբոլն, ինձ թվում է ամենաէժանը 84000, նու նորմալ ա, սկինը 131000, էս մի սկինը 73000։ Էս, հա, էսի բաներից չէր ընդհանրապես։ Էս երեքը, նու, в принципе, այդքան է էժան չեն։ Նու, թանկ են, ննես չէ էժան են։ Հիմա գնանք և հագնենք սկիները։ Որ ձեզ վիդեոյի ընթացքում ես մի արդեն 9 հատ կամ 8 հատ ռեմկոմպլեկտ եմ ծախսել, էս, հա, էս ավտոյի մինուսը այն ա, որ ինքը շատ արագ ա ջարդվում, նայեք։ Մի հատ կպանդը արդեն լիքը խեպ է տա, սենց կարելի ասել, խեպ է, նու շատ վատ ա էդի, էդի շատ-շատ վատ ա։ Մենք արդեն հասանք այդ տեղը, այն դիմացն ա, որ չգիտի, հեսա, ստեղ ա, համեցեք և հագեք սկիներ, շատ լավ տեղ ա։ 5000 ռուբլի պետք ա տանք, նու ոչինչ։ Նայեք, տեսեք ինչ մեծ, մեծ, մեծ սկին ա, ասենք էլ էս մի սկինի նայեք, սովորական ու էսի, էլ ըստ ինչ մեծ ա, բայց էս լավն ա, նե, չի որ վատն է, հիմա մյուսը տեսնենք ոնց ա։ Արդեն սովորական սկին ա, պրինցիպի շալվար է տենց։ Նայեք, էս ա սովորական սկին ա, բայց ինձ ավելի շատ այն մեծը դուր եկավ, քան էսի։ Հիմա հələ տեսնենք շարիկով ոնց կնայվի։ Слот уже занят։ Ա, լավ, դες բանն եմ դրել։ Պիրատսկի մոպսն եմ դրել։ Դե արագ նայենք էս բասկետբոլի միաչը։ Նու նայեք, պրինցիպի, էս սկինի հետ է թվում ա, հիմա որ էս մեծ սկինը հագնեմ, սա նայեք ինչ ա ալնում, նայեք, այդ շարիկը պրոստը կորում ա մեջերը, նայ, նայեք, մեջը կորավ շարիկը, այդքան մեծ ա, էսի ասենք, բայց էս սկինը լավն էր, ես կթողեի, չգիտեմ, հիմա թողեմ թե չէ, բայց ավելի շատ լավ է, կարելի ա էսի թողել հələ որ էս սկինը, հիմա եկեք տեսնենք ոնց ա նստում ավտոն, պրոստը հələ ստե նայեք, ժող հələ նայեք ստեղ, էսի էդ Ford Mustang-ն ա, Ford, Ford-ա, չէ, չգիտեմ, Ժորժ ջան։ Հիմա տեսեք ինքը, տեսնենք, вообще ինքը տենց լավ ա թեքվում արագությամբ։ Չգիտեմ, Ոչ, ինձ էս ավտոն դուր եկավ, բայց դանդաղ է։ Իրա մաքսիմալկեն 260 է, ոնց որ եկեք հիմա տեսնենք։ Դե կարանք։ Եվ բացում է մաքսիմալկեն 257, տենց։ 50, 61, հա, 261։ Ու համարյա մոտիկ է, 260 է ասե։ Ну, եկեք հիմա թանկ տեսնենք, ինչ են անում։ Հա, մեկ է էս ավտոն չեք կարա ծախեք, այսինքն ինքը ձեզ մշտական է տվել, навсегда, այսինքն մշտական է տվել։ Բայց իրան չեք կարա ծախեք, չեք կարա բմեն անեք էս ավտոն, կարայք ուղղակի տյունինգ անեք, եկեք հələ տեսնենք, օրինակ գույնը որ փոխենք, ինչ կլինի։ Հա, մեկ էլ հələ ֆառերը նայեք, միանգամից գույնը փոխած ես, Grand Mobile-ն արել, ես չեմ արել, ես Grand Mobile-ն արել։ Հələ բայց սիրուն ա, սենց սև կարելի ա դնել, սենց մի քիչ երեխայական ոնց որ լինի։ Այսենց։ Ուղղակի ֆառի հետ չի էդ, հա։ Ռուստը ինչ սիրուն գույն բռնեցնեմ։ Ստեղ ակերը դե թազա ակեր են հանե։ Ժող թազա ակեր են հանա, ոնց որ։ Թազա ակեր։ Դզեց։ Ну լավ, ակ չենք դնի, հաստատ էս ավտոյի վրա տյունինգ չենք անի, հավայա փող չենք ծախսի։ Ну իմ մոտ այդքան էլ շատ փող չկա, 5 միլիոն 300 հազար ա։ Ու ես ձեզ որ ասացի ամենավերջում մի հատ հետաքրքիր բան կանենք, հիմա ցույց կտամ, թե ինչ։ Նայեք, պրոստը ստեղ։ 18 րոպե վիդեո եղավ, ես արդեն հասցրել եմ, հավաքել եմ 110 հազար, սրա ունի ոնց էր, սա հիշեմ կասեմ։ Եղ ժողովուրդ ջան, դուս գցեց հիմա։ Հիմա մտնեմ ու ասեմ ինչ էի ուզում ասեի։ Ժողովուրդ ջան, նոր դուս գցեց, բայց ոչինչ, ես ուզում էի ասեի, որ ես հավաքել եմ այս 110 հազար В общем, այդ դրանցից, չեմ հիշում անունը ինչ ա։ Ու նայեք, ես հիմա ստուց մի հատ ավտո պետք է վերցեմ, ուղղակի որ հիմա իմ մոտ չկա 120 հազար, չեմ կարող վերցնել սա, չեմ կարող վերցնել սա, չեմ կարող վերցնել սա, կամ այս Mercedes-Benz-ը, ստուց ամենաթանկը Ferrari G50-ն է, բայց ես հաստատ այդքան չէի կարող հավաքեմ, որովհետև նայեք, սաղ զադանյաները պրծած ա, սյուժետները սաղ պրծած ա, իսկ որ հեռախոսը օրինակ թողես, լցվի օրինակ 28 րոպե, չի տալիս։ Իմ մոտ չգիտեմ, բագ ա ելել, չի տալիս։ Այն վաղ լինում էր, հիմա որ էս զադանյակը պրծա, երևի դրանից էր որ չի տալի։ Իսկ սրանց մնացել ա քիչ, որ էս Ferrari-ն տա, ինձ թվում ա չեմ հասցնի, որովհետև մի օր ա մնացել։ Իսկ հիմա մենք ինչ կարանք ավտոներից որ մեկ առնենք, իհարկե Audi RS8, իսկ մենք հիմա կառնենք այս ավտոն և կտեսնենք ինքը вообще ինչ ա իրանից ներկայացնում։ Ու մենք առանք Audi-ն։ Ну, ոչինչ, սա կեցանք կվերցենք։ Հա, մեկ էլ մոռացա այս ավտոյի բաները ցույց տամ, ընդհանրապես։ Եկեք մի հատ այս ավտոյի բաները ցույց տամ։ 10 միլիոն ինքը Ford Mustang 1966 թվականի Ford Mustang-ը, ինքը շատ հին Mustang ա։ Ну, հիմիկվա Mustang-ները հաստատ դուք գիտեք ինչ Mustang-ներ ա, դա էկրանին կտեսնեք, եթե ինչ։ Ну, եկենք հիմա վերցնենք Audi-ն և տեսնենք ինչ է իրենց ներկայացնում։ Ну, ժողովուրդ ջան, նայեք, 4 միլիոն 900 հազար Audi RS8, իսկ հիմա տեսնենք ինքը вообще ոնց ա քշում, ну, ձեր կարծիքները ասեք, գրեք կոմենտներում, իսկ ես այս ավտոն չեմ օգտագործելու, ես ուղղակի ծախելու եմ գասուդարսվային, իսկ հիմա կեթենք տեսնենք գասուդարսվային ինչքան ա ինքը вообще գասուդարսվային ծախվում։ Ջան, ինձ թվում ա այդքան վատ չի, որտով արդեն ես 10 կամ 15 օր ա ես հավաքել եմ այդ կոպեկները, այդ որ առնենք։ Ну, в принципе, ես հիմա չեմ ծախի, լը որ թող մնա, կարող ա պետք ա, պետք չի, իսկ հիմա մենք մի րոպե սա տեսնեմ։ Իսկ Ժորժ ջան, մենք այս ֆոնին ավարտում ենք այս վիդեոն, Դե ինչ, դուք անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի ես շուտ, շուտ, շատ նկարեմ վիդեոներ Գրանոբլի հետ կապված կամ խաղերի հետ կապված։ Դե ինչ, բոլորին հաջողություն, անպայման դրեք լայքերը։ Դե ինչ, պակա-պակա։